Օրերս արտակարգ դեպք է տեղի ունեցել Սամվել Ալեքսանյանի անվան հետ կապված մի շինարարական ընկերությունում։ Ընկերության աշխատակիցներից ԱԱ-ն շինարարական աշխատանքի ընթացքում անկյունահղկիչով կտրել և վնասել է ոտքը, որից հետո ընկերությունը ոստիկանության սպասվող այցերից և հարցաքննություններից խուսափելու համար տուժածին տեղափոխել է Աստղիկ բժշկական կենտրոն, որը, հավելենք, ևս պատկանում է Ալեքսանյանին։ Բժշկական կենտրոնում բուժառուին ցուցաբերել են առաջին օգնություն, այնուհետև վիրահատել են և դուրս գրել։ Օրագիր Նյուզն է այս մասին գրում ու նաև հավելում. Հարկ է նշել, որ այդ ժամանակ ԱԱ-ից բժշկական կենտրոնը գումար չի պահանջել, սակայն ուշագրավն այն է, որ օրեր հետո աշխատավարձ ստանալու օրը վերջինիցս պահումներ են արել, որը կապված է եղել հենց բուժման ծախսերի հետ։ Կայքի զրուցակիցը հայտնել է, որ բուժումները ստանալուց հետո բուժառուին տեղեկացրել են, որ հիվանդանոցի բոլոր ծախսերը նրա աշխատավարձից հանելու են։ Այսինքն՝ աշխատանքի ժամին աշխատավայրում քաղաքացին վնասվածք է ստանում և ընկերությունը ոչ միայն չի հոգում բուժման ծախսերը, այլ նաև դեպքը վերածում է իսկական ծածկադմփոցի։ Աստղիկ բժշկական կենտրոնից էլ նշել են, որ հեռախոսազանգի միջոցով նման տեղեկատվություն տալու իրավունք չունեն։